Մայիս Սաֆարյանը գրում է. Ռուս-ուկրաինական պատերազմի առաջին ժամերին, երբ աշխարհը գուժում էր, թե ռուսները մտան Կիև, գրեցի, որ դա անհեթեթություն է, որ այս պատերազմում հաղթելու է Ուկրաինան։ Նաև գրեցի, որ ինչպիսին է լինի այդ պատերազմի ավարտը, մենք շահող ենք լինելու։ Ու այսօր արդեն դա երևում է։ Զգում եք, որքան զգույշ ու հարգանքով է մեզ վերաբերվում պաշտոնական Ռուսաստանը, չնայած իր տականքի միջոցով փորձում է հատուկ թույնով ներարկել ներքաղաքական կյանքը, գաղտնի ուղերձներով ոգեկոչել ու ոտքի կանգնեցնել ծնկած ու սատկած իր ստրուկներին, բայց կարևորը պաշտոնականն է, իսկ պաշտոնականը ես հասկանում եմ այսպես. Եթե մինչ ռուս-ուկրաինական պատերազմը ռուսները ամեն գնով դեմ էին Հայաստանի ապաշրջափակմանը, ապա այսօր նրանք ոտ ու ձեռ են ընկել դա արագացնելու համար, ու ապուշություն է ասել, թե դա մեզ վնաս է, մեզ օդ ու ջրի պես հարկավոր է ապաշրջափակում։ Շրջապատման մեջ գտնվող պետությունը ձեռնտու է միայն այն երկրին, որը դրան տեսնում է որպես իր գաղութ։ Այո, այսօր Ռուսաստանը ստիպված է օգնելու մեզ բացելու Հայաստանի շնչափողերը, որովհետև դա իրեն է հարկավոր։ Ռուսաստանի դեմ փակ են Եվրոպա, աշխարհ գնացող բոլոր ճանապարհները։ Հույսը մնացել ենք մենք, ու որպիսի մեր իշխանությունները չկարողանան օգտվել այդ եզակի հնարավորությունից, առաջ քաշեն մեր երկրի համար օգտակար պահանջներ, գործի է դնում իր վարձկաններին, 5-րդ շարասյունը, հայազգի տականքին, որը օր ու գիշեր ֆրանսիական հրապարակում ոռնում էր ռուսական կարգախոսներ։ Ուշադրություն դարձրեք, այստեղ գտնվող տականքը նույն քարոշչական մեթոդները, նույն ստորագույն զրպարտանքներն ու կեղծիքներն են տարածում։ Իրենց աջակցելու համար սողալով հրավիրում են ռսի դեմ սողացող հայկական ազգանուններով մանկուրտներին, որոնց հավատացնում եմ, արհամարում և ստորացնում են նույն ռուսները, նաև հրապարակայնորեն։ Նմանը զնմանին գտանի։ Այո, ես չլինելով ոչ ռազմագետ, ոչ էլ գուշա, կարող եմ պնդել իմ նախապատերազմյան եզրահանգումը. Ռուսաստանը պարտություն կկրի։ Ուզավեշտ է, երբ հիշում ես, որ Պուտինը, Լուկաշենկոն, նրանց խոսափողները Քոչարյան Ռոբի անբարոյականությունից ցնկած Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան մարդիկ ցինիկորեն հայտարարում էին. Ուկրաինայի օկուպացիան տևելու է մի 2-3 օր, քիչ է, կերակ։ Այո, ողջունում եմ ուկրաինական հպարտ հերոս ժողովրդին, նաև մեր կառավարության զգոն քայլերը։ Այժմ քան երբևէ մեզ հարկավոր է ճկունություն և զգուշավորություն, սխալվել չի կարելի։ Հակոբ Բադալյանը գրում է. Ռուս-ուկրաինական պատերազմն օգնում է ԱՄՆ-ի գերազդեցությունը հաստատել արևելաեվրոպական կորագծով։ Հույն թուրքական լարվածությունը թերևս ԱՄՆ-ին հնարավորություն կտա մեծացնել ռազմաքաղաքական ազդեցությունը միջերկրածովյան ռեգիոնում, այլ կերպ ասած՝ Եվրոպայի հարավում։ Ինչ կստանան այդ խնդրի լուծման համար ծառայություն մատուցող Հունաստանը և Թուրքիան, և որտեղ կամ ինչ տեսքով։ Հնարավոր է, որ Աթենքին ու Անկարային այդ հարցում միավորում է Իսրայելի հավակնությունը զսպելու խնդիրը։ Այստեղ կարող է թվալ հակասություն, չէ՞ որ Հունաստանը եռակողմ գործակցություն է իրականացնում Կիպրոսի ու Իսրայելի հետ, բայց բանն այն է, որ թերևս միայն մեր հայրենական պատկերացումներում է, որ եթե մեկի հետ սերտ աշխատում ես աշխարհքաղաքական որևէ գործընթացում, ապա դրա կարևոր պայման է այդ մեկի հանդեպ անանձնական սիրո և նվիրվածության զգացումը։ Միջազգային հարաբերություններում հաճախ թերևս լինում է նաև հակառակը։ 1-2 տարի առաջ միջերկրածովյան ռեգիոնում արբիտրի իր դերի համար աշխույժ պայքարում էր Ֆրանսիան, բայց ըստ երևույթին Փարիզը այստեղ կորցնում է, կորցնելով արևելաեվրոպական ուղղության վրա անհաջողությունից հետո։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության պարենային անվտանգության և ագրովերամշակման զարգացման վարչությունից վստահեցնում են. Հայաստանի Հանրապետությունում սովի սպառնալիք չկա և առաջիկայում չի կանխատեսվում։ Մեր հարցմանն ի պատասխան նախարարությունից մեկնաբանել են, սա հիմնավորվում է նրանով, որ Էկոնոմիկայի նախարարության օպերատիվ վերլուծության արդյունքներով 2021 թվականին բարձր և միջին ինքնաբավություն մակարդակ ենք ապահովել, մրգերը շուրջ 108%, բանջարեղենը շուրջ 104%, ոչխարի և այծի միսը 100.4%, ձուն 99.7%, տավարի միսը 93.9%, կատնամթերքը շուրջ 84%, խոզի միսը 61.2%, դրանց սպառման պահանջարկը հիմնականում ապահովում է տեղական արտադրության հաշվին։ Միաժամանակ նախարարությունից տեղեկացրել են, որ մի շարք կարևորագույն սննդամթերքներ ունեն ցածր ինքնաբավություն, որոնց թվում է ցորենը, բուսական յուղը, թռչնամիսն ու շաքարը։ Ցորենի ինքնաբավությունը շուրջ
26.4%, բուսակայուղինը 1.1%, թրջնի միսը 25.6%, շաքարինը 36.8%. Եթե հաշվի առնենք, որ շաքարն արտադրվում է ներմուծված կիսաֆաբրիկատներով, շաքարի ինքնաբավությունը կկազմի 0%, որոնց պահանջարկը հիմնականում ապահովվում է ներկրման հաշվին։ Նախարարությունից մանրամասնել են, որ պարենային անվտանգության ապահովման համատեքստում հաշվի առնելով ինքնաբավության ցածր մակարդակը, Հայաստանի Հանրապետության բնակչությանը կայուն ապահովման անհրաժեշտություն է առաջանում ցորենի, եգիպտացորենի, շաքարի, բուսականյուղի և թռչնամսի մասով։ Այդ նպատակով ԵԱՏՄ շրջանակներում երկրի համար հաստատվում են տարեկան ներմուծման քվոտաներ, որոնց շրջանակներում երրորդ երկրներից արտոնյալ պայմաններով կարող է ներմուծվել խոզի և թռչնի միս, շաքար, իսկ հացահատիկի մասով ԵԱՏՄ հարթակում կայացված որոշումների հիմնան վրա դրա հիմնական մատակարար ՌԴ-ից ներմուծման սահմանափակումներ չեն գործում։ Նախարարությունից վստահեցրել են, որ պարենային անվտանգության համակարգի զարգացումը Հայաստանի Հանրապետության կառավարության ուշադրության կենտրոնում է։ Թուրքիայի հնարավոր ռազմական օպերացիան շարունակում է օրակարգային մնալ տարածաշրջանում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Իրանից, Սիրիայից հետո Թուրքիայի ծրագրերին արձագանքել է Իրանի արտգործնախարարը։ Մասնավորապես լրագրողների հետ զրույցում նա, քննադատելով Թուրքիայի ծրագրերը, նշել է, որ հնարավոր ռազմական գործողությունն ավելի կսրի իրավիճակը Սիրիայում, կստեղծի հումանիտար աղետ։ Ըստ նրա, եթե Թուրքիան իրականացնի նման օպերացիա, ապա Իրանն այն կդիտարկի որպես Սիրիայի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության խախտում։ Թուրքական աղբյուրները նշում են, որ Իրանը նախկինում էլ դեմ է արտահայտվել Թուրքիայի ռազմական գործողություններին Սիրիայում քրդական ուժերի դեմ, որոնց Անկարան համարում է ահաբեկչական։ Նաև նշվում է, որ բազմաթիվ շիական խմբավորումներ Սիրիայում պատրաստ են հարված տալ թուրքական բանակին Սիրիան ներխուժելու դեպքում։ Հիշեցնենք, Թուրքիայի իշխանությունները հայտնել են, որ Սիրիայի դեմոկրատական ուժերը ունեն ուղիղ 72 ժամ Մանբիջից և Թել Ռիֆաթից դուրս բերելու իրենց ստորաբաժանումները լուրջ բախումներից խուսափելու համար, խոսքը վերջնագրի մասին է։ Ֆինլանդիան չի անդամակցի ՆԱՏՕ-ին առանց Շվեդիայի, եթե Ստոկհոլմի անդամակցությունը հետաձգվի, Թուրքիայի հետ չլուծված խնդիրների պատճառով, այս մասին հայտարարել է Ֆինլանդիայի նախագահ Սաուլի Նինիստյոն ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ մամուլի ասուլիսում։ Շվեդիայի գործը մերն է, սա նշանակում է, որ մենք ձեռք-ձեռքի տված առաջ ենք գնում, ընդգծել է Նինիստյոն։ ՆԱՏՕ-ին Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցության համար Թուրքիան ևս պետք է համաձայնություն տա։ Թուրք մի շարք վերլուծաբանների կարծիքով այս հայտարարությունը նշանակում է, որ Թուրքիայի պահանջները դժվար թե իրականանան Ֆինլանդիայի և Շվեդիայի կողմից։ Ալեն Սիմոնյանն այս շաբաթ կայցելի Իրանի Իսլամական Հանրապետություն, ռադար ԵՄ գրում է։ Հայաստանի Հանրապետության ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանն այս շաբաթ այցելելու է Իրան, այս մասին ճեպազրույցում հայտնել է Իրանի ԱԳՆ խոսնակ Սայիդ Խաթիբզադեն, գրում է իրանական Մեհր գործակալությունը։ Հայաստանի խորհրդարանի խոսնակն այս շաբաթ ևս կայցելի Իրան, մի շարք հանդիպումներ էլ հուլիսին կանցկացվեն, ասել է Խաթիբզադեն։ Նա նաև հայտնել է, որ Իրան են այցելելու նաև Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ նախարար Սերգեյ Լավրովը, Պակիստանի ԱԳՆ նախարարը, ինչպես նաև Թուրքմենստանի նախագահը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանն աշխատանքային հանդիպում է ունեցել Հայաստանում Շվեցարիայի համադաշնության դեսպանության գործերի ժամանակավոր հավատարմատար, Հարավային Կովկասում շվեցարական համագործակցության տարածաշրջանային գործակալության տնօրենի տեղակալ Վերներ Թութի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել է աշխատանքային միգրացիայի ոլորտում համագործակցության, ինչպես նաև կանանց տնտեսական զորեղացմանը, միասնական սոցիալական ծառայության կատարելագործմանը, սոցիալական աշխատողի ինստիտուտի զարգացմանը, սոցիալական ծառայությունների թվային հարթակների ստեղծմանն առնչվող մի շարք հարցեր, կարևորելով հայ-շվեցարական համագործակցության ամրապնդման ուղղված շարունակական ջանքերի ներդրումը, նախարար Նարեկ Մկրտչյանը շնորհակալություն է հայտնել Հայաստանում Շվեցարիայի դեսպանությանը և Շվեցարիայի համագործակցության գրասենյակին Հայաստանում իրականացվող առանցքային բարեփոխումներին աջակցելու համար։ ԱՄՆ նախկին պետքարտուղար և նախագահի ազգային անվտանգության նախկին խորհրդական Հենրի Քիսինջերը կարծիք է հայտնել, որ Ուկրաինայում Ռուսաստանի Դաշնության հատուկ գործողության ավարտից հետո անհրաժեշտ է տեղ գտնել ոչ միայն Ուկրաինայի, այլև Ռուսաստանի համար։ Այդ մասին նա հայտարարել է The Sunday Times-ի հետ հարցազրույցում։ Միաժամանակ նախկին պետքարտուղարը Կիևին կոչ է արել գնալ տարածքային զիջումների։ Նրա կարծիքով իդեալական տարբերակն այն է, որ Ռուսաստանն ու Ուկրաինան վերադառնան նախկին վիճակին, հակառակ դեպքում Եվրոպայում անկայունության հսկայական օջախ կառաջանա։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին, սակայն, քննադատել է այդ առաջարկը։